Բարիոր Սիվիլնեթի տաղավարում այսօր ես հյուրընկալել եմ Գեղան Բաղդասարյանին, Գեղան Բաղդասարյանը Արցախից է, ղեկավարում է Ստեփանակերտի մամուլի ակումբը, ինչպես նաև գլխավոր խմբագիրն է հայ իրականության մեջ ամենախորքային, կարող եմ ասել, եւ լուրջ հանդեսի այսօրվա անալիտիկոն հանդեսի, եւ շատ ուրախալի է, որ այդ հանդեսը հրապարակվում է հենց Լեռնային Ղարաբաղում, Արցախում։ Ողջույն Գեղամ։ Ողջույն Թաթուլ։ Գիտես, մենք բոլորս այս օրերին ապրում ենք Սասնա ծռերով, անկախ նրանից սիրում ենք, չենք սիրում։ Ամեն դեպքում Հայաստանն ապրում էր երկու շաբաթ, դրամատիկ երկու շաբաթ էր, կարող եմ ասել նաև Սփյուռքը ապրում էր այս ամեն ինչով, եւ նաև ես իհարկե հետևում էի Արցախի իշխանությունների, տարբեր քաղաքական գործիչների հայտարարություններին, ինչպես նաև քո ստատուսներին, որ դու պարբերաբար անում էիր Facebook-ում, եւ ահա այդ ստատուսներից մեկում դու ուղղակիորեն ասում ես. Արցախահայերի դաշնակիցը ոչ միայն ոչ այնքան Հայաստանի իշխանությունն է, որքան Հայաստանի հանրությունը։ Մի կտրեք այդ պորտալը։ Ինչ էր արվում, որ քեզ մտահոգեր էր, որ կտրվում է պորտալը։ Ասեմ, որ առաջի անգամ չէ, որ ես այդ միտքը արտահայտում եմ, պարբերաբար խոսում եմ դրա մասին, պարբերաբար զգում եմ այդ վտանգը, եւ ամեն անգամ այն զգացումն ունեմ, որ ահա, ահա կարող է կտրվել, եւ որը ուղակի ողբերգականա լինելու Արցախի համար եւ ընդհանուր առմամբ Հայաստանի հայ ժողովրդի համար։ Կա մի նրբերանգ, Թաթուլ, որ ես կուզենայի Հայաստանի հանրությունը իմանար։ Դարձյալ առիթ ունեցել եմ երբևէ այս մասին խոսելու։ Արցախի իշխանությունները Արցախի հանրությունների միշտ էլ ու միանշանակ պաշտպանել ու աջակցել են Հայաստանի իշխանությանը։ Բոլոր նախագահների ժամանակ։ Բոլոր նախագահների ժամանակ։ Այդ ես հիշեցնեմ Լևոն Տեր-Պետրոսյանին։ Բոլոր նախագահների ժամանակ։ Կա այն մտայնությունը, որը հասկանալ կարելի է, որ այս ծանր պայմաններում, պատերազմի սպառնալիքի տակ ապրող երկրում անթույլատրելի շռայլություն է լուրջ սկզբունքային հակասություններ ունենալ Հայաստանի հետ։ Նամանավանդ կար դառը փորձը 1992-93 թվականները Ալիջիշ Արտուր Մկրտչյանի ընտրությամբ սկսված ժամանակահատվածը, երբ Հայաստանի եւ Արցախի միջև կար որոշակի անջրպետ, բոլորս գիտենք, թե ինչով այս ամենը ավարտվեց, եւ սա մնացել է մարդկանց հոգիներում, եւ գտնում են, որ ինչ էլ որ լինի, ցանկացած պարագայում, ցանկացած իրավիճակում Արցախից պիտի հնչի միանշանակ անվերապահ աջակցություն Հայաստանի իշխանություններին։ Արցախում չեն ուզում տեսնել մեդալի մյուս երեսը։ Հայաստանի իշխանությունները ներկայացնում են Հայաստանը, Հայաստանի հանրությունը, մեր ռազմավարական դաշնակիցը, մեր հույսը, մեր ապավենը, մեր փրկողակը Հայաստանի հանրությունն է։ Եվ կա այս պրիմիտիվ ընկալը, նույնիսկ այն միջպետական վարկը, ֆինանսական օժանդակությունը, որ Հայաստանի իշխանություն այսպես է ընկալում, տալիս է Նո բյուջեից է տալիս։ Քանի ծառիթ եմ ունեցել, ասել, որ իրանց կամ իրաց հոր գրպանից չեն տալիս։ Դա Հայաստանի քաղաքացիների, Հայաստանի հարկատունների գումարներն են, որոնք մենք մուծում ենք բյուջե։ Բնականաբար, եւ նրանք տալիս են Հայաստանի քաղաքացիների գումարը, այս օգնությունը Հայաստանի քաղաքացիների օգնությունն է Արցախի քաղաքացիներին։ Եվ որ չի կարող անվերապահ աջակցության առարկա լինել միայն Հայաստանի իշխանությունը, սա ուղղակի այն մեծ թերմատություն է, որ միջի հիմա չգիտեմ, Արցախում շատ դժվար է հաղթարել, եւ որը ես շատ ու շատ վտանգավոր եմ համարում, ու ամենատարբեր իրավիճակներում դա դրսևորվել է։ Փառք Աստծո, Արցախում կան մարդիկ, Արցախում կան ուժեր, շատ քիչ բնականաբար, ովքեր հասկանում են այս ամենը, եւ ես իմ ստատուսներով Facebook-յան փորձում եի հենց նրանց ձայնը լսելի դարձնել Հայաստանում, որ Արցախը միայն ձեր իմացած այդ տեսանելի Արցախ չէ, կան մարդիկ, որ այլ կերպ են մտածում, եւ այս առումով փորձում եմ մեղմել Հայաստանի քաղաքացիների մեղմ ասած թյուրընկալումը, մեղմ ասած դժգոհությունը Արցախից հնչող, Արցախից եկող կարծիքներին։
Եղամ այս միջանկյալ այս մի բան եմ ուզում հիշեցնել, դու ես քանիցս քո նշել քո մտկերում, բերի անկեղծ լինենք էլի, երբ որ դժգոհություն կա Հայաստանի իշխանությունից, իսկ Հայաստանի իշխանական վերնախավի մի մեծ հատված արցախցիներ են, այդ դժգոհությունը ուղղվում է հենց արցախցիներին, ճիշտ է, սա պետք չի եկեք, բան չանենք էլի, մեզ չխապեք, եւ սա նորմալ է, գյումրեցի լինել, գյումրեցիներին հավանաբար կուղղվել, բայց սրա հետ մյուս կողմից նաեւ կա մի այլ հանգամանք. Այս ընտրակերծարությունների ժամանակ արցախցիներն են կեղծում, այս որ մեզ ծեծում ջարդում են, արցախցիներն են ծեծում ջարդում, այս որ մեզ կեղեքում են, արցախցիներն են կեղեքում, այս որ Սերժ Սարգսյանի մասին այսպես բաներ են ձոնում, վսեմափայլ նորին գերազանցություն, ով է անում, Հայաստանի մտավորականությունն է անում, և պետք է որ սա էլ հնչեցնենք, ես կարծում եմ այստեղ էլ կա խնդիր, որ պետք է այս մասին, գիտեք, ժամանակն է, որ վերջ տանք այդ ճշնամու ջրաղացիներ ջուր լցնում, ամոթա, անվտանգությունն է սպառնում եւ բանավեճ ծավալ, ասել, իմանան որ իհարկե այս ամենի մասին պիտի բացահայտ խոսել, որ դա լուրջ մարտահրավեր է։ Ինձ համար ինչ որտեղ հասկանալի, բայց բնականաբար անընկալելի, անըմբռնելի է, անընդունելի է, ասենք ղեկավարների ծագումնաբանության հիման վրա որոշակի վերաբերմունք ձևավորել որոշակի տարածքների կամ որոշակի հանրության նկատմամբ։ Սա մեր մեջ նստած դերևս կլանային կամ նմանատիպ մտածողության արդյունք է։ Եվ ես միշտ ասում եմ, ու ամենաթեժ տեղերը, ամենալուրջ տեղերը ներկայանում են որպես արցախցի, ու ասում եմ, ես կրողը չեմ այն գաղափարների, այն զեղծարարությունների, այն սերիկայությունների, որ արվում է եւ որոնց մեջ ամենամեծ բաժինը պատասխանատվության ունեն, ասենք, ծագումով արցախցի ղեկավարները։ Ի վերջո մենք պիտի կարողանանք թացը զատել չորից։ Մենք պիտի քաղաքացիական վերաբերմունք դրսևորենք, այս հասուն վերաբերմունք դրսևորենք այս ամենի նկատմամբ։ Բայց կա մի նրբերանգ եւս Թաթուլ, որի մասին կուզեի խոսեի եւ որը կուզեի որ ընկալելի լինի նույնպես Հայաստանի հանրության համար։ Արցախը փակ հասարակություն է։ Երբ դու բաց արձագանք ես ակնկալում Արցախից, պիտի նկատի ունենաս, որ Արցախը փակ հասարակություն է։ Արցախում միանշանակ կարելի այսպես խոսել այս մասին՝ միաբևեր հանրություն է, միաբևեր հասարակություն է, եւ երբ դու ակնկալում ես ինչ որ արձագանք այնտեղից, պիտի նկատի ունենաս իրողությունները։ Ընդ որում, այս միաբևեր իրողության մեջ բոլորս ունենք մեր մեղքը, այդ թվում նաեւ Հայաստանի հանրությունը, Հայաստանի քաղաքական ուժերը, Հայաստանի հանրային ուժերը եւ այլն եւ այլն։ Այնպես որ սա մեր բոլորիս երախայրիկն է, Արցախի այսօրվա վիճակը, Արցախի հանրության առաջին հերթին, բնականաբար ամենամեծ մեղքն ու պատասխանատվությունը, բայց նաև մեր հայաստանյան հանրության սփյուռքի շատ մեծ պատասխանատվություն այս հարցում կա։ Այնպես այս նրբերանգը նկատի ունեցեք, երբ ասում եք, որ Արցախից արձագանք չկա, որտեղից պիտի արձագանք լինի։ Չէ, բայց կար, այս անգամ կար, նաև ես քանի ես դրա վրա մեջ բերեմ մի բազմաթիվ են եղել, ասեմ, արձագանքները, ես հետևում էի այդ, ի վերջո իմ ընկերների մի մեծ հատված արցախահայեր են, Արցախում են, որոնք բնակվում, եւ ես ուզում եմ մեջ բերել Տիգրան Գրիգորյանի Facebook-յան ստատուսը, որտեղ ասում է, որ Արցախ Արցախից միասնականության կոչեր անող բոլոր գործիչներին եւ քաղաքացիներին առաջարկում եմ միանալ ազգի ճնշող մեծամասնությանը, Տիգրան Գրիգորյանը բնակվում է Սպահին Ստեփանակերտում, ասեմ, որ այո, եւ առաջարկում եմ եւ պահանջել Հայաստանի Հայաստանում իշխանությունը բռնազավթած քրիա օլիգարխիկ ռեժիմի տապալմանը։ Դուք կարող է, Տիգրան Գրիգորյանն է գրում, դուք կարող է, մեջբերում եմ Սերժիկի, Սաշիկի, Միշիկի եւ Լֆիկի հետ եք ուզում միասին լինել։ Ես էստեղ եղամ ուզում եմ ասել, որ Սերժիկ նկատի ունի Սերժ Սարգսյանին, գիտենք, որ միջև 96 թվականը բոլոր հրամանագրերում հենց այդպես է նշված, Սերժիկ Սարգսյան, Հայաստանի այսօրվա գործող նախագահ, Սաշիկը Ալեքսանդր Սարգսյանն է, նախագահի եղբայրն է, հասկանալի է, Թաթուլ, հասկանալի է, որտեղ մեզ մարդիկ կան, որոնք կարող է չգիտեն այս անունները, Միշիկը հայտնի Փեսան է, ավելի ճիշտ Սերժ Սարգսյանի Փեսան է, որը կարևոր դերակատարություն ունի, կարծեք թե, եւ գորշ կարդինալի, կարծեք թե, բաներ է ստանձնել, թեև նաեւ դեսպան է, եւ Լֆիկը մեր բոլորիս հայտնի
Բանգլադեշից պատգամավոր այսինք հարավարևմտյան զանգվածը նկատի ունեմ Սամվել Ալեքսանյանն է։ Ահա այսպիսի նաև արձագանքներ եղել։ Շատ լավ ճանոթ եմ այդ կարծիքներին, ստատուսներին, ինքս էլ տարածել եմ դրանք, հենց այդ մասին էի խոսում, լարացնելու համար այն բացը, այն ակնկալիքը, որ կար Հայաստանի հանրությունում, նաև Հայկ Խանոմյանի գլխավորած կուսակցության հայտարարությունը, ազգային վերածնունդ կուսակցության, որտեղ բացահայտորեն ասվում էր, որ սա հակաահաբեկչական պայքար է փաստորեն, այսինքն ասվում էր, որ դադարեցնել պետական ահաբեկչությունը քաղաքացիների նկատմամբ։ Նկատի ունեցեք, որ Հայկ Խանոմյանի գլխավորած կուսակցությունը հիմա միակ ընդդիմադիր քաղաքական ուժն է, որ մի պատգամավոր ունի Արցախի խորհրդարանում, եւ Հայկը ու նրա կուսակցությունը չեն ստորագրել Արցախի մյուս, Արցախի խորհրդարանի մյուս խմբակցությունների համար 4 խմբակցությունների համատարությունը, որը շատ միակողմանի է, տարօրինակ ոչինչ չկար, միակողմանի էր նաև Արցախյան պատերազմի վետերանների միության հայտարարությունը, ուրեմն ի՞նչն է հետաքրքիրը։ Նա երկուսի մեջ էր կար սովետական շրջանի ոգի։ Եվ դարձյալ իշխանությունների անվերապահ աջակցություն ու իշխանությունից բարձի կարծես, թե Հայաստանը ոչ ոք գոյություն չունի։ Այստեղ նույնիսկ իշխանությունների կողմից վերահսկվող լրատվամիջոցներում, հեռուստաընկերություններում այդ հարցը հնչում էր, երբ, հիշում եք, մտավորականները դիմեցին Զինյալ խմբին, հարցնում էին մարդիկ, Արամ Աբրամյանը շանթում, շատ ուրիշ լրագրողներ ասում են, բայց ինչու եք դիմել միայն, հարց է տալիս, ինչու եք դիմում միայն այս տղաներին, բայ իշխանությունը, իվերջո կա մյուս կողմը, չէ, ինչու դուք մյուս կողմի պատասխանատվությունը չեք ակնարկում։ Արցախում նմանաբար, բնականաբար նման քննարկումներ չկան, Թաթուլ, եւ սա է հիմնական խնդիրը։ Արցախում կա միայն մի հեռուստաընկերություն, որը կոչվում է Հանրային հեռուստաընկերություն, որը նախկին պետական հեռուստաընկերությունն է, բայց եղել է ցուցանակի փոփոխություն, բացարձակապես ոչինչ չի փոխվել այնտեղ։ Բնականաբար արցախյան լրատվամիջոցները ու հատկապես Հանրային հեռուստաընկերությունը գրեթե չեն անդրադարձել հայաստանյան դեպքերին, այս վերջին դեպքերին, կամ պարզապես բավարարվել են պաշտոնական տեղեկատվությամբ։ Եվ Արցախից արձագանք ակնկալելիս նկատի ունեցեք նաև այս հանգամանքը, տեղեկատվության պակասը, նաև քաղաքական դաշտի միաբերությունը, բայց այնուամենայնիվ շատ լավ է, որ նույնիսկ այս պայմաններում կան մարդիկ, կան ուժեր, ես Վահան Բադասյանին կավելացնեմ, ովքեր համարձակությամբ խոսել են այս ամենի մասին, խոսել են, ասեմ քեզ Թաթուլ, ոչ թե որպես արցախցի, ես էլ հանդես չեմ գալիս որպես արցախցի, ես ինձ համարում եմ հայ մտավորական, եւ երբ կա ցավ հանրությունում, պիտի լինի հայ մտավորականի, հայ քաղաքացու անդրադարձ այս ամենին, ոչ թե ասենք կոնկրետ այս կամ այն տարածքի բնակիչ, եւ թե Տիգրանը, թե Հայկը, թե Վահանը հանդես են եկել որպես հայ մտավորական։ Ես ասեմ, որ ուզում եմ հատուկ հնչեցնել, Վահանը Բադասյան ազգային ժողովի պատգամավոր չէ, նախկին պատգամավոր ներողություն, այո, այնտեղ գիտեք ինչ էր ասում, ասում էր, որ առաջի անգամ է ես նման բան հանդիպում, մենք բոլորս այդ մասին շշուկով խոսում էինք, չէին գրում, մտածելով, որ էլի թշնամու ջրաղացին ջուր կլցնենք, կամ չգիտեմ ինչ որ պատճառով, չհասկանալով, որ աշխարհը վաղուց փոխվել է, այսինքն այդ ջրաղացների փոխարեն աշխատում են նոր տեխնոլոգիաները, որոնք, այսինքն այլ աշխարհ է ստեղծվել, եւ մենք այդ աշխարհում ենք ապրում, որտեղ հստակ ասում էր, որ 1998-2003, այսինքն Ռոբերտ Քոչարյանի երկու ընտրություններին կամ չընտրություններին, որտեղ ես համարում եմ, որ Հայաստանի նախագահները սովորաբար չեն ընտրվում եւ նրանց պարտադրում են հայ ժողովրդին, եւ նաեւ 2008-ի ելի իմ կարծիքով չընտրությունը, Սերժ Սարգսյանի նկատի ունեմ, նա ասում է, որ Ղարաբաղից զորք են բերել Երևան։ Ես էսպիսի բան չէի սպասում, բայց սառույցը կարծեք հալվել է, եւ մարդիկ կան, որոնք ասում են, հերիք է, մենք այսպես այլևս իրավունք չունենք, որտեվ սա աշխատում է ի վերջո մեր դեմ։ Կեղամ, եւ մի ուզում եմ մեկ բանի անդրադառնալ եւ սրանով ավարտենք մեր զրույցը, դու նաեւ մի անդրադարձ էր ունեցել, ասելով, որ Հայաստանի բոլոր հերոսալիքներով Գառնիկ Իսագուլյանը գովում է Արցախի հերոս
Վիտալի Բալասանյանին եւ ոչ ոք չէր կարող այսպես վարկաբեկել Արցախի հերոսին։ Այդ մասին Բալասանյանի մասին շատ գրվեց, բայց ի վերջո մենք երեք տեսանք էլի Բալասանյանին։ Սա նշանակում է, որ մենք ինչ գրած դինենք, գրած չլինենք, վերջնարդյունքում Բալասանյանը չափազանց կարևոր դեր է կատարել արյունահեղությունը կանխելու հարցում եւ նա հավանաբար եղել է։ Հիմա ես իրա պաշտպանը չեմ եւ ոչ էլ ինեմ պաշտպանում, պարզապես ուզում եմ ամբողջ այս պատկերը հասկանալ։ Նա կարևորագույն դեր է կատարել, որպիսի Սասնածրեր խումբը զենքը վայր դնի եւ արյուն չհեղվի։ Ի վերջո ամեն ինչ դատում են արդյունքով։ Եթե տվյալ պարագայում էլ դատենք արդյունքից, բնականաբար բավականին ծանր կշիռի Վիտալի Բալասանյանի ներդրումը, բայց ինձ համար շատ ավելի կարևոր էր այս միջնորդական առաքելությունը ամբողջությամբ։ Եվ ես կարծում եմ, որ սա եւս դաս պիտի լինի, թե ինչպես պիտի միջնորդական առաքելությունը արվի։ Եղան մի շարք լուրջ սկզբունքային թերացումներ։ Սա բավականին տևական զրույց է, միգուցե մեկ այլ առիթով անդրադառնանք սրան։ Մի շտրիխ ընդհանրապես ասեմ, միջնորդը չպիտի քաղաքական գնահատականներ տա։ Սա ամենակարևոր պայմաններն են նման պարագայում, միջնորդը չպիտի քաղաքական գնահատականներ տա։ Ի վերջո Վիտալի Բալասանյանին հրավիրել են կամ եկել է Արցախից ոչ թե որպես քաղաքական գնահատակ, ոչ թե որպես քաղաքագետ, որը պիտի քաղաքական գնահատականներ տա այս կամ այն երևույթներին, քաղաքբանտարկյաններին, թե ոչ, այլ պարզապես միջնորդի առաքելությունը մերձեցնել հակամարտող երկու կողմերի դիրքորոշումները, նպաստել փոխզիջումային ելքի որոնմանը, եւ ամեն ինչ պիտի ստորադասվի սրան։ Բայց եղան նաեւ քաղաքական գործառույթներ, ինչին կանդրադառնանք մեկ այլ առիթով, բայց կրկնեմ, դատելով արդյունքից, բնականաբար ցանր կշիռը Վիտալի Բալասանյանի ներդրումը, դարձյալ ասեմ, որ ես կուզենայի մի քիչ այլ կերպ լիներ այս միջնորդական առաքելությունը, բայց եղավ այն ինչ եղավ, ի վերջո հանգուցալուցվեց այս կամ այն կերպ։ Ես նաև ասեմ, վերջացնելով մեր զրույցը, ասեմ նաև, որ նաև շատ քննարկվեց, թե ինչու պետք է Վիտալի Բալասանյանը լինի ընդհանրապես, ով է, ինչու պետք է Արցախի խորհրդանի պատգամավորը կամ միջնորդի, բայց ես այստեղ կարծում եմ մեկ ուրիշ բան կար։ Վիտալի Բալասանյանը շատ սերտ հարաբերություններ է ունեցել այն տղաների հետ, եւ իր զինվորներն են նաեւ եղել, չէ՞, հավանաբար Կռվի դաշտում Պավել Մանուկյանի, Արայիկ Խանդոյանի միայնակ գայլը եւ հավանաբար զինակիցներ են հարգանքար, եւ դա էր նաեւ այդ հանգամանքն է հաշվի առնվել, որտեղ այս ճգնաժամային իրավիճակներում այդքան շատ չեն նայում օրինականա, որ լեգիտիմ է, մտածում են ո՞նց հաղթահարել ճգնաժամը։ Բայց մի նախադասություն եմ թափելու ավելացնեմ, ի վերջո միջնորդությունը եւս շատ լուրջ ինստիտուտ է, եւս շատ լուրջ առաքելություն է, եւ բացի ազնիվ մղումներից, բացի որոշակի վստահության որոշակի ռեսուրսից, պիտի նաեւ գիտելիքներ ու փորձ, թե ինչպես վերաբերվել կողմերին, լրագրողներին եւ այլն եւ այլն։ Չմանրանամ, պարզապես ասեմ, որ թող սա էլ դաս լինի, այս միջնորդական առաքելությունը թող դաս լինի, թե ինչպես կարելի է անել եւ ինչպես չի կարելի անել։ Շնորհակալություն Գևան Բաղդասարյան, անալիտիկոն համդեսի խմբագիր, Ստեփանակերտի մամուլի ակումբի նախագահ, հաճելի էր հյուրընկալել եւ լսել ձեզ։ Հարգարժան հայրենակիցներ, հիշեցնեմ, որ ես զրուցում եմ Գևան Բաղդասարյանի հետ, շարունակեք հետևել Civilnet-ին։